Բարև ձեզ, Իրավունք TV-ի եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Նախարարները սրտնեղաց են։ Թիրախում հայտնվել են ԶԼՄ-ները, փաստաբանները և քաղաքական հակառակորդները։ Էդմոն Մարուկյանի հետագա քաղաքական կարիերան վտանգված է։ Հայաստանի Հանրապետությունն այս տարի գնել է ավելի քան 35,000 դեղաչափ գարդասիլ։ Ինչ են մտածում երիտասարդ քաղաքական գործիչները ստեղծված իրավիճակի մասին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Իրավունք թերթը գրում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հորդորով երեք կառավարության մի շարք պաշտոնյաներ, այդ թվում նախարարներ, աշխատանքային ժամի ավարտից հետո փողոցներում դիմակ են բաժանել։ Այնինչը վարչապետի համար պարապախտված զբաղմունք է, նախարարների համար իսկական կտանք է դարձել։ Նրանցից մի քանիսը նախարարության աշխատակազմում դժգոհել են այդ մտքից ու բավական լարվել ուղիղ եթերում դիմակ բաժանելուց։ Մանրամասները կարդացեք իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։ Վերջին ժամանակներս հանրության ուշադրության կենտրոնական թեմաներից է իրավական ոլորտը, թերևս այն պարզ պատճառով, որ քաղաքականությունը ներխուժել է իրավունքի դաշտ։ Վենետիկի խորհրդատվական կարծիքից մինչև սահմանադրական դատարանի շուրջ զարգացումներ, դատարանների անկախությունից մինչև ուժայինների գործողություններ, այս և այլ թեմաների շուրջ իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք փաստաբան Երվանդ Վարոսյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, ինչպես նաև կարող եք այն դիտարթալ իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։ Ուրեմն ֆիզիկական ուժ կիրառելու իրավունք ոստիկանությունն ու ուժային կառույցները ունեն, այստեղ օրենքով հստակ սահմանված է, թե երբ կարող են դա կիրառել։ Երբ որ դրա անհրաժեշտությունը կա, դա իրավաչափ է եւ դա համաչափ է եւ անհրաժեշտ է, քանի որ կա դիմադրություն կամ կա ինչ-որ մի իրավիճակ, որտեղ առանց ֆիզիկական ուժի գործադրմամբ այդ խնդիրը լուծվել չի կարող։ Եթե այդ ամեն ինչը արվում է միայն նրա համար, որպեսզի արվի, նկարվի, ինչ որ ցուցադրվի, սա խայտառակություն է, սա տեղով հանցագործություն է։ Մարդուն, որին անհրաժեշտ չէ պարկեցնել ասֆալտին բերման ենթարկելու համար, երբ պարկեցնում են ասֆալտին, դա հանցագործություն է։ Եվ սա ցավոք սրտի տեղավորվում է այն պրոցեսի մեջ, ինքը ինչը ես այսօր նկարագրեցի, այսինքն դեպի բռնապետություն գնացող ճանապարհն է սա։ Հասարակությունը պահել վախի մթնոլորտում։ Ես կարծում սրա միակ նպատակը դա պիտի լինի, որովհետև ես այլ տրամաբանական ոչ մի բացատրություն այդ ամեն ինչ չեմ կարող գտնել։ Խորհրդարանական ընդդիմությունը թեպետ չմասնակցեց սահմանադրական փոփոխությունների նախագծի քննարկմանը, շեշտելով, որ այն հակասահմանադրական է, բայց եւ ճիշտ ապում դրա դեմ առնել եւ ի վերջո թույլ չտալ, որ իրենց լուր համաձայնությամբ խորհրդարանական մեծամասնությունը տապալի սահմանադրական կարգը։ Այդուհանդերձ արտախորհրդանական ուժերի քաղաքասարակության Facebook-յան ակտիվի հորդորների ներքո վերջապես Բարգավաճ Հայաստանը հայտարարեց, որ ստորագրավաք է նախաձեռնել իմ քայլականների կողմից ընդունված օրենքի սահմանադրականությունը սահմանադրական դատարանում վիճարկելու համար, եւ քանի որ պակասում է երկու ստորագրություն, նրանք դիմել են լուսավոր Հայաստանին, եւ հենց այստեղ է, որ սկսվեց իսկական բալեյբոլը։ ԲՀԿ-ն ասում էր, որ գնդակը ԼՀԿ-ի դաշտում է, ԼՀԿ-ն հիշեցնում, թե երբ են ԲՀԿ-ականներն իրենց մերժել, եւ ամենակարևորը, ովքեր պետք է առաջինը ստորագրեն ու ումից հետո պետք է մյուսները ստորագրեին։ Ահա այս թնջուկն է, որի լուծումը չգտնվեց առ այսօր, ինչին անդրադառնալով այլ ընտրանք հասարակական կազմակերպության համանախագահ Նարեկ Մանթաշյանն ասաց, որ իր համար շատ մեծ հարցական է ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի և նրա քաղաքական ուժի պահվածքը։ Երբ քեզ հայտարարում ես ընդդիմություն ու քթիդ տակ ոտնահարվում է սահմանադրությունը, քանի որ այս պահին Հայաստանում խախտված է սահմանադրական կարգը, և ընդդիմության երկրորդ ուժը իդեմս Էդմոն Մարուկյանի և լուսավոր Հայաստանի վերականգնման համար որևէ գործունեություն չի անում, սա նշանակում է, որ Էդմոն Մարուկյանը դադարում է հանրության համար լինել ընդդիմադիր խոսքի ներկայացուցիչ ազգային ժողովում, ցանկով նրա հետագա քաղաքական կարիերան եւս վտանգված է, նշում է Մանթաշյանը։ Իրավունք.com-ի եթերում առողջարարություն հասարակական կազմակերպության նախագահ Մարինա Խաչատրյանը նշել է, որ ըստ իր ունեցած տեղեկությունների Հայաստանի Հանրապետությունն այս տարի գնել է ավելի քան 35,000 դեղաչափ գարդասիլ, բայց այդ ամենը փաստաթղթավորված չէ եւ հստակ փաստեր չունի։ Նա նշեց,
Իմ կարծիքով գործող իշխանությունները տեսան, որ ամբողջ աշխարհում Գարդասիլ դեղամիջոցի դիմակը պատրվեց, ինչի հետևանքով մարդիկ կամովիչ են գնում պատվաստվելու։ Իրականում պատվաստանյութի հիմնական նպատակը ոչ միայն հակառուցքային պայքարներ, ոչ թե մարդկային կյանքեր փրկելն էր, այլ ճիշտ հակառակը՝ մարդկային կյանքերի վրա հարձակումը։ Հայաստանի Հանրապետության վրա կոնկրետ կենսաբանական փորձարկում է նախատեսված, այդ իսկ պատճառով իշխանությունները փոխել են ուղղությունը, հիմա անունն այլ է՝ պատվաստանյութ կորոնավիրուսի դեմ։ Կորոնավիրուսի դեմ պատվաստանյութն այս պահին փորձարկման փուլում է, ասեմ ավելին, ես արել եմ բացահայտումներ, դիմել եմ իրավապահ կառույցներին առայն, որ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի բուժումը կլինիկական փորձարկում է, և բազմաթիվ մահեր աշխարհում գրանցվել է հենց այդ փորձարկումների հետևանքով, որի հիման վրա ԱՀԿ-ն ընդդադարեցրել է այդ փորձարկումները, սակայն Հայաստանը, չգիտես ինչու, դեռևս շարունակում է այդ ամենն իրականացնել։ Ցավոք, քաղաքացիներն իրենք էլ տեղյակ չեն, որ ենթարկվում են կլինիկական փորձարկումների, որևէ մեկը նրանց չի բացատրում այդ ամենը, սակայն նրանց ունից գախնի կլինիկական փորձարկման համաձայնագրեր են ստորագրվում։ Տեսնելով այս իշխանությունների աշխատանքի ուղղությունը, չեմ բացառում, որ այն պատվաստանյութը, որը կբերեն Հայաստան և կանվանեն կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ, կարող է իր մեջ պարունակել ավելի վտանգավոր հարուցիչներ, որոնք կլինեն մահաբեր, ասել է Մարինա Խաչատրյանը։ Վերջին քաղաքական իրադարձությունների մասին այսօր Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Հանրապետական կուսակցության երիտ TV-ի անդամ Ժաննա Պետրոսյանի հետ, որից միատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարող եք դիտել իրավունք.com-ում։ Սահմանադրական կարգի տապալումը ծանրագույն հանցանք է, որը ներկայումս մեր իշխանությունները իրականացնում են։ Հետագայում իրենք անկնելու են շատ մեծ խնդրի առջև, թե իրենց խղճի հաշվով, թե առհասարակ օրենքի առջև պատասխան են տալու։ Իշ ընդդիմության արձագանք այս ամենին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ապացուցեց, որ ինքը ընդդիմություն է, իսկ Լուսավոր Հայաստան կուսակցությունը, երբ երեք, այսպես ասած, երկրի ապագան կախված էր այդ կուսակցությունից, ոչինչ չարեց եւ ապացուցեց, որ իրականում նա ընդդիմություն չէ։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։